Մարալիկում մեկնարկել է ֆուտբոլային հուշամրցաշար նվիրված ապրիլյան պատերազմի հերոս Ռոբերտ Աբաջյանի հիշատակին։ Միջև բացման խաղի մեկնարկային սուլիչը ներկաներն ու մասնակիցները ծաղիկներ դրեցին հերոս զինվորի հուշաքարի։ Արժանի գնահատելու մի միջոց է եւ հիշելու, որ մեր բոլոր այն տղաները, ովքեր իրենց կյանքը զոհեցին հայրենիքի սահմանները պահպանելու համար, ով ոնց զոհվեց կարևոր չի, բայց բոլորն էլ ապրիլյան պատերազմի մասնակիցների, ես հերոսների դասին եմ դասում, եւ բոլորն էլ յուրաքանչյուր իր գործը կատարեց, եւ ինչքան շատ հիշենք նրանց, այնքան մեր ժողովրդի պատիվը բարձր կլինի, այնքան ժողովրդը լավ կզգա, որ ունեցել է հերոս զավակներ։ Ռոբերտը Մարալիկում չի ծնվել, սակայն սերտ կապված է եղել քաղաքի հետ, շատ ընկերներ ուներ, հարազատներ։ Վերջիններս այս կերպ ցանկանում են միշտ վառ պահել հերոսի հիշատակը։ Հուշամրցաշարն անցկացվում է 3-րդ տարին անընդմեջ։ Երբ որ անընդհատ հիշում են, դա նշանակում է, որ նրանց կատարածը, նրանց սխրանքը, հերոսությունը անտեղի չի, զուր չի, ուրեմն ժողովրդը գիտի եւ գնահատում է, տեղյակ է։ Ինչ վերաբերում է միջոցառման մարզական կողմին, ապա շուրջ մեկ ամիս Անիի եւ Ախուրյանի տարածաշրջանի 9 թիմ կպայքարեն ուժեղագույնի կոչման համար։ Անցած տարի առաջին հորիզոնականը զբաղեցրել է Մարալիկը։ Ունենք Արագածոտնի տարածաշրջանից մասնակիցներ, սա ողջունելի է եւ գովելի է, եւ տալիս է հնարավորություն, որ տարեց տարի մենք արդեն հնարավորություն ունենանք ավելի ներգրանալի եւ ավելի ընդլայնված կազմով հանդես գալու։ Թիմերը համալրվել են նաև Արագածոտնի մարզի մասնակիցներով, Արտիգի, Գյումրիի, Երևանի, երկու մրցաշրջանով, երկու փուլով։ Թիմերը բաժնվել են երկու փնջի խաղաբանով, շրջանաձև իրար հետ խաղալու են, դուրս են գալու ամեն փնջից երկու թիմեր, որոնք խաչաձև եղանակով պայքարել են մրցանակային տեղերի համար։ Հանդիպումները կսպասարկեն Գյումրուց ու Արտիգից հրավիրված նախկին ու գործող մրցավարները։ Հապետ Հարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։